Hoogsveen. Aprilie is nou. Tas nie hinge. Irkusanskis. Mont Europas. Es tam mutem. Garažis arčev. Ara lerner. Ստեղ մի տեղ էլ արագացնա պահքվել։ Ես ուղղությամբ ենք գնում, որ շրջադարձ անենք։ Այնտեղ այդ պատմություններն են, Հանգստյան գոտի է կոչվում։ Երկու հատ բուր գա, մի հատ աստիճան է, մի քիչ ենկոմ Շանգրիլան է, Սկովսնս ստեղից ուղիղ, ուղիղ եմ գնում։ Ուսանց ամպեր։ Այս այս հրապարակում պտտվենք։ Հարավոն, Հանգստյան գոտին հյուրանոցը, Հանգստյան գոտիը, ասել Շանգրիլանը, և այլում, են ինչը, Sunrise, Sauna, են էլ Sauna է, ասինքն, Hotel Sunrise համել, են էլ հերվում որերևում է, այս ամեն ինչի տիրոջ առանձնատունը, հետև սարի վրա շրջադարձը բարե հաջող կատարեցինք ու հետ են գնում կենտրոն ու հիմա մտանք առաջվա Կիրովի փողոց հիմա կոչվում է Կորյունի Ես պրայեկտն է, ձախից, աչից միտը, սրատակ այգեծոր գաստրոնը մերիչում եք, աչից ես, հիմա ինչ-որ եկավոն է, են ձախ կողմից Երանկյունի տանիքը որ երևում է, Արկադի Վարդանյան էր, Հրատուններ, այսը մի չարի չկա կորել է, աչից էլ համասարանում է, այս գային էլ ինչ-որ միտքը ծուրնում է, մեզ ավուզում, համավուզում չգիտենք, չէ մեզ չի ուզում, ազատենք. Չէ, մեզ ավուսում, ինչորում իմ համար մասում։ Կանգնեցինք, ոճարվենք, գնանք։ Գնացինք, լավ տղա էր, ներեց ասեց Հոպարջան և այլում։ Սիրում ենք իրար էլ ես ավուս։ Բայց լավ տղա էր, հնա գնաց։ Հիստ զգուշացում ստացա, ես էլ հասանք Սայատնովայի հետ խաչմիրուկ, հա, իմիջալես չարենցով էինք արդեն, Կորյունը բոխվես չարենց դարավ, ես հետ նոր շենքերն են, երկու հատ բարձեր, տակը ինչ ասես չկա, հիմա չեմ կարա ասեմ սենց, իմիջալուց այս հատվածն էր, կոչվում Լերմոնտը վառաջ, աչից Լասինգեգի խանութներ, հետո նոր ապսակների խանութը, քաղաքումով ամուսնանում էր, միատ սպրավկա էին տալի, կարիս էր ստեղից լավ-լավ բաներ էր արնում, ու թեքվում ենք Ալեք Մանուկյան,
Այս փողը ցարած ոնց էր գոչվում, չեմ հիշում։ Ալեք Մանուկյանը աչից ավակաձև այգինը սրճարաններով եւ ռեստորաններով հագեցված ձախից այս տրավերսինից ամերիկյան համալսարանի ինչ-որ մասնաշենքը դեդեղ հետո անցնում ենք Ֆիզկուլտ ինստիտուտը, կուլտուրայի և սպորտի ինստիտուտը կոչվում։ Նրանից հետո ես ներս ընկածը մանկավարժականը, էլի գնում ենք Գնունիի տոնավաճառը։ Ենք թեքվել Վարդանանց, թեքվեցինք, տեսա լավ է տեղ աստեղել կանգնենք, պրծնենք էլ, մեզ ես կոմենքում չգցենք։ Հլինչ լուրջ շինանյութի խանութ են սարքել, կոչվում է Գնունի։ Մենք էլ են կողմից եկանք, Ալեք Մանուկյան, ես կողմը են Դոմկինոյի գլխի շենքնա ու Վարդան Մամիկոնյան, Վարդանանց փողոցի վրա ենք, որ ճիշտ ասեմ ինձ են մյուս կողմ էր պետ, բայց ուզեցամ է հատ Վարդան Մամիկոնյանին նայեմ։ Ընդեղ այգում ես այդ մանկական կենտրոնն է, որ կառուցում են, բայց դեռ չեն պրծի աչքից, ողքից էլ մի հատ կարաս է կպել, որ երեխեքը ուտեն ուտեղ, ստեղ էլ սենց սքեյթբորդիստներ են, այս որ մի հատ լավ սրընթաց վանկ է ես արձանի մեջ, գիտեք,